Հայաստանի երրորդ հանրապետության առաջին տարիներին գործում էր մայրաքաղաքի ղեկավարման խորհրդային մոդելը, ազգաբնակչության ընտրած քաղաքորթի падգամավորներն իրենց միջից ընտրում էին քաղաքապետին։ 1990 թվականի քաղաքորթի ընտրությունից հետո Երևանի քաղաքապետը դառնում Ղարաբաղ կոմիտեի անդամ Համբարձում Գալստյանը։ 1992-ին նա հրաժարականը ներկայացնում այնուհետև սպանվում։ Նրան փոխարինում է Վահագն Խաչատրյանը, որը կարգավորում է քաղաքորթի հետ քաղաքապետի խաթարված հարաբերությունները եւ պաշտոնավարում մինչեւ 1996 թվականի փետրվարը։ 1995-ի հուլիսի 5-ին ընդունված սահմանադրությամբ Երևանի քաղաքապետարանին տրվում է մարզպետարանի կարգավիճակ։ Քաղաքապետը նշանակվելու էր Հայաստանի նախագահի հրամանագրով։ Այս կարգնուժի մեջ է մտնում 1996-ի փետրվարից նախագահի հրամանագրով քաղաքապետը նշանակվում Աշոտ Միրզոյանը։ Ըստ որոշ լուրերի նրա նշանակումը ժամանակավոր էր, քանի որ վերևներում փոխզիջում չկար նոր քաղաքապետի անձի շուրջ։ Նույն տարվա վերջին կոմպրոմիսը գտնվում է քաղաքապետի պաշտոնում է հայտնվում Տեր Պետրոսյանի վստահելի եւ ազդեցիկ դեմքերից մեկը Վանո Սիրադեղյանը։ 1998-ին երիշխանական հակասությունների ժամանակ առաջացած ճգնաժամի գագաթնակետին Տեր Պետրոսյանի թիմից առաջին հրաժարականը ներկայացնում հենց Սիրադեղյանը, փաստացիորեն հասկացնելով, որ հեռանում է նաև Լևոն Տեր Պետրոսյանը։ Իրադարձությունների հետագա ընթացքը ստիպում է, որ Վանո Սիրադեղյանը լքի Հայաստանը, խույս տալով նոր իշխանության հետապնդումներից։ Ռոբերտ Քոչեյանի նախագահության շրջանի առաջին քաղաքապետը Սուրեն Աբրահամյանն էր, նա պաշտոնավարում է 1 տարի 1999 թվականի խորհրդարանական ընտրություններից հետո նշանակվում է ներքին գործերի նախարար վարչապետ Վազգեն Սարգսյանի կաբինետում։ Սակայն հոկտեմբերի 27-ի ոչռագործությունը սասանում է Աբրահամյանի դիրքերն իշխանության ճամբարում, ուստի նա հրաժարական է ներկայացնում։ Նույն ճակատագիրն էր սպասում նաև քաղաքապետի պաշտոնում նրան փոխարինած Ալբերտ Բազեյանին, վերջինս ազդեցիկ դեմք էր Վազգեն և Արամ Սարգսյանների կաբինետներում, սակայն երկրորդի պաշտոնակությունից հետո ամբողջովին կորցնում է իր ազդեցությունը և քաղաքապետի աթոռից հեռացվում 2001-ի հունվարին։ 2001-2008 թվականներին Ռոբերտ Քոչեյանը Երևանի ղեկավարումը վստահում է տեխնոկրատների, սկզբում Ռոբերտ Նազարյանին, ապա Երվանդ Զախարյանին։ Երկուսն էլ ադմինիստրատիվ աշխատանքի հարուստ փորձ ունեին, սակայն հենց նրանց պաշտոնավարման օրոք է ԵԱՊ-ից խաթարվում կամ փոխվում մայրաքաղաքի քաղաքաշինական կամ ճարտարապետական դիմագիծը։ Արդեն Սերժ Սարգսյանի նախագահ դառնալուց հետո փոխվում է Երևանի կառավարման համակարգը։ 2009-ին առաջին անգամ տեղի են ունենում Երևանի ավական ընտրություններ բացառապես համամասնական ընտրակարգով։ Դրանցում հաղթանակ է տանում Սերժ Սարգսյանի կուսակցությունը հանրապետականը, որի ցուցակը գլխավորող Գագիկ Բեգլարյանն էլ ընտրվում է քաղաքապետ։ Բեգլարյանին չի ներվում իր պաշտոնի հետ կապ չունեցող մի սկանդալ։ 2010 թվականին Պլաչիդո Դոմինգոյի համերգի ժամանակ նա անձամբ ծեծում է Սերժ Սարգսյանի աշխատակազմի մի պաշտոնյայի ու մի քանի օր հետո հրաժարական տալիս հենց այդ պատճառով։ Նրան փոխարինում է հանրապետականի ավականու համամասնական ցուցակի 5-րդ համարում գտնվող Կարեն Կարապետյանը, հայ-ռուս գազարդի տնօրենը։ Նա ուներ մենեջերական հատկություններ, սակայն կարծես թե չէր նույնացվում հանրապետական մեծամասնության Սերժ Սարգսյանի շրջապատի հետ։ Կարապետյանը շատ արագ է լքում պաշտոնը, երբ գործնական գրավիչ առաջարկ է ստանում Մոսկվայից։ 2011 թվականի հոկտեմբերից Երևանի քաղաքապետարանը ղեկավարում է Տարոն Մարկարյանը, որը Սերժ Սարգսյանի բոլոր հանձնարարություններն անվերապահորեն կատարողի իմիջ ունի։ Նա պաշտոնը պահպանում է նաև 2013-ի մայիսի 5-ի ավականու ընտրություններից հետո։ Այսօր հենց Տարոն Մարկարյանը գլխավորում է հանրապետականի ցուցակը այս տարվա մայիսի 14-ի ավականու ընտրություններում։